Այժմ սիրելի մարզասերներ, հետո ենք աշխարհի չեմպիոնի կոչման համար պայքարող Արտակ Գյոլեցյան Հայաստան, Վիաչեսլավ Անիսիմով Ռուսաստան զույգի մրցամարտին։ Համադրությունս այն է, որ պետք է հաղթեմ։ Այո, պետք է հաղթեմ, այսպես սկսեց իր հարցազրույցը Արտակ Գյոլեցյանը, տրամադրվել է մարտականորեն, պակաս տրամադրություն չունի նաև նրա մրցակիցը, Վիաչեսլավ Անիսիմովը։ Թուլացնում է լարվածությունը Գյոլեցյանը, անհանգիստ է Վիաչեսլավ Անիսիմովը, Սուրեն Ղալաչյանը վերջին ցուցումներն է տալիս և մենամարտը քիչ հետո կսկսվի։ Այժմ սիրելի մարզասերներ, մենք ականատես կլինենք 10 ռաունդի աշխարհի չեմպիոնի կոչման համար պայքարող մարզիկներն անցկացնելու են 10 ռաունդ։ Հավանաբար ես պետք է հարցնեմ Գորբ Արթանյանին, ինչու 6, 8 և ահա 10։ Ուրեմն ես պատասխանում այս հարցին, շատ մարզասերներ կան, որ այս չիմանալով այս օրենքները և մեր հայ ազգի մարդկանց մեջ շատ մրցումից առաջ խոսակցություններ ա եղել, որ ոնց կարող ա պատահի 4 երկիր մասնակցի և կոչվի աշխարհի առաջնություն։ Ուրեմ ես պարզաբանում այսպես, որ պրոֆեսիոնալ լիգայի մրցումները ամենակիչը պետք է մասնակցի 4 երկիր և ամենաշատը 8-ից 10 երկիր։ Սիրողական մրցումներ չի, որ ամեն մի քաշում ամեն երկիր ներկայացնի 2 մարզիկ, այսինքն 60-ից ավել երկրներ, իսկ այս ձևում պետք է դուրս գան սիրողական ձևերի հաղթող մարզիկները, ովքեր դուրս են գալի եզրափակիչ և կիսաեզրափակիչ։ Այնայք այս մենամարտում Արտակ Գյոլեցյանը ունի որակավորման բարձր աշխատներ, մասնակցել է աշխարհի առաջնության 3-4 անգամ Հայաստանի պրոֆեսիոնալ չեմպիոն է, կարատեի բազմակի չեմպիոն է, Եվրոպայի առաջնություն է մասնակցել և իր հակառակորդը Եվրոպայի չեմպիոն, աշխարհի 2-րդ մրցանակակիր և մի քանի անգամ Սովետական Միության նախկին չեմպիոն, և նրանց որակավորման աշխան այնքան բարձր է, որ նրանք անցկացնում են 10 ռաունդ աշխարհի չեմպիոնության համար։ Մի խոսքով, 2 մարզիկներն էլ բավականին փորձառու են և կարելի ասել մենք ականատես կլինենք իսկական և դիտարժան մենամարտերին։ Այս մենամարտը իմ կարծիքով պետք է լինի մրցումների ամենագեղեցիկ մենամարտներից մեկը, որովհետև 2 մարզիկներն ունեն բարձր որակավորում և բարձր պատրաստվածություն, երկուսն էլ սև գոտի մարզիկներ են վարպետական աշխան ունեցող, հետևենք մենամարտին, ինձ թվում է, որ այս մենամարտը պետք է ուշագրավ անցնի։ Ինձ թվում է մենամարտը գրհողի դերում է, մենամարտում գրհողի դերում էր առաջին ռաունդում Արտակ Գյոլեցյանը, այստեղ ավարտվեց առաջին ռաունդը։ Գոր, մի հետաքրքիր հարց, ինչպես տասես, որ որոշեցիր հանկարծ այսպես 2-րդ, 3-րդ, 4-րդ ռաունդերը գեղեցիկ աղջիկների միջոցով նրանք ցուցադրում են, դա պրոֆեսիոնալ կարատեում է այդպես, ընդհանրապես պրոֆեսիոնալ շոու բիզնեսն է այդպես, այո։ Ընդհանրապես ոչ թե ես որոշեցի, սա ընդունված ձև է և կարգն է այսպես, ուղղակի մեր համար է սա առաջին անգամ, երբ ոմանք մինակ կինոների մեջ էին սա տեսել, ուղղակի մենք բազմիցս անգամ շփվում ենք Միացյալ Նահանգներում պրոֆեսիոնալ սպորտի հետ, մասնակցում ենք բազմաթիվ խոշոր միջոցառումների և տեսնելով նույնը ընթորինակեցինք և Հայաստանում մեր մտահաղացումները փորձում ենք իրականացնել։ Ոչ, դիտենք, մենամարդ այստեղ ինձ գիտես ինչ է հետաքրքրում, Արտակ Գյոլեցյանի մարտը, վարելու ձևը, նա շատ ազատ, շատ դիպուկ, այդպես շատ արագ հարված է կատարում և անմիջապես ազատ։ Նայք, ես կպարզաբանեմ հետևյալ կերպ, 2 երբ որ վարպետներ դուրս են գալ իրար դեմ մենամարտելու, նայք ուշադրի նայք, նրանք չեն հարցակվում և այսպես կոպիտ, ասեմ, պատահական հարվածների վրա չի սպասվում այս մենամարտը, ասենք թե ում հարվածը կասի, նրանք հանգիստ սպասում են իրենց, այո, ավելորդ ուշ չեն ծախսում և նրանք պետք է աշխատեն 10 ռաունդ, անենց որ 2 մարզիկներն էլ գիտակցում են դա և աշխատում են շատ կոնկրետ, համաչափ և ճիշտ ձևի օգտագործեն իրենց ուժը և աշխատեն խելքով, նայք ուշադրի նայք նայում են իրար աշկերի, սպասում են, որ մեկը հանգարդ սխալ թուլտա և հաջորդը այդ սխալը օգտագործի և անցնի հակագրոհի, նայք ուշադրի, այստեղ 2 միավոր պետք է ստանա, կարծիքով դուրս եկավ Արտակ Գյոլեցյանը,
Նման դեպքերում, երբ որ դիտավորյալ դուրս է գալիս, Յամ է երևի հնչել այստեղ։ Երբ որ մրցավարը տալիս է Յամը նորա դուրս գալի, այդ ժամանակ միավոր չի ստանում մարզիկը Յամեից հետո։ Նա ուշադիր հետևեք մենամարտին, նրանք հետևում են իրար։ Ես տեղեկացնեմ, որ այս երկու մարզիկները, որ պետք է անցկացնեն 10 ռաունդ, նրանց քաշային կարգն է 59-60 կիլոգրամ։ Արտակ Գյոլեցյանի մասին մի երկու խոսք, նա ներկայացնում է Գյումրիի ֆուլ կոնտակ կարատեն, մարզիչ է, բավական փորձառու մարզիչ, ունի շատ սաներ։ Ի դեպ, մարզասերներին տեղեկացնեմ, որ ֆուլ կոնտակ կարատեն հանրապետության արևելյան մարտարվեստների նոր մարտավոճերից է, բայց շատ արդեն տարածված։ Կարելի ասել շուրջ 5,000-4,500-ից ավելի երեխաներ այսօր զբաղվում են ֆուլ կոնտակ կարատեով։ Գոր հավանաբար նաև սա է վկայում ֆուլ կոնտակ կարատեի մասսայականությունը հանրապետությունում։ Գիտեք, ֆուլ կոնտակ կարատեն դա այսպես ասած կարատեի վերածնունդն է կոչվում, աշխարհով այդպես են ասում, որ 21-րդ դարի կարատե, այսպես է հնչում, որովհետև ֆուլ կոնտակ կարատեում կա ամեն ինչ և ստեղծված է մի բանի համար, որ բոլոր ձևերից կարողանան գան աշխատեն, այսինքն պարատված չունեն ամեն ձև իր ձևի ֆեդերացիայում անհատական առանձին մրցումներ չանցկացվես, ամեն ֆեդերացիայի հաղթող հնարավորություն ստանա մասնակցելու ֆուլ կոնտակ կարատեին և այստեղ կընտրվեն արդեն ամենաուժեղները։ Ես պետք է նաև արժանին ասեմ գյումրեցի մարզասերներին, որովհետև նրանք բազմաթիվ էին այդ օրը մարզամերգային համալիրում և նրանց քաջալերումից անշուշտ նաև ոգևորվում էր Արտակ Գյոլեցյանը։ Գիտեք, ես մի մեջբերում անեմ, ուղղակի ես շատ հարգում եմ այն մարզիկին, որ միաժամանակ մարզություն անելով չի մոռանում մրցում մասնակցելու այս գաղափարը, և վառ ապացույցը Արտակ Գյոլեցյանն է, որ իր մոտ այս դրական բնավորության և այս հատկությունները շատ բարձր հիմքերի վրա է դրված, և նա ունի գրեթե 200 աշակերտ, ղեկավարում է Գյումրու ֆուլ կոնտակ կարատեի, ավելի ճիշտ այժմ Շիրակի մարզի մասնաճյուղի նախագահն է ամբողջ մարզային, շատ աշխատատար գործ, կազմակերպչական, և այդքանից հետո նա տեսեք դուրս է եկել և 10 ռաունդ պետք է մենամարտի։ Հավանաբար երևի հենց դա էր պատճառը, որ Արտակ Գյոլեցյանի մենամարտը դիտելու ցանկություն էր հայտնել նաև Շիրակի մարզպետ Արարատ Գոնցյանը, որը այդ օրը կարծես թե մոռացել էր իր բան ու գործը և այստեղ ուշադրությամբ հետևում էր իր համակարգացու, այսպես ասած, գեղեցիկ մենամարտը։ Եվ դա թող լինի օրինակ, որ մնացած մարզպետներն ու ասենք ղեկավարները հայ գծման շատ գեղեցիկ գծում կատարեց Անիսիմովը իրենց ներկայությամբ ոգևորեն մեր հայ մարզիկներին։ Իմ կարծիքով Արտակ Գյոլեցյանը էլ ավելի էր ոգևորվում, քանի որ Շիրակի մարզպետ Գոնցյանը պարոն ինքը հականատես էր այս մրցմանը, և սա ինչ-որ միտեղ լիցք հաղորդեց Արտակ Գյոլեցյանին։ Եվս մեկ ռաունդ ավարտվեց, և նայելով Արտակ Կարապետյանը, ներողություն Արտակ Գյոլեցյանին, ինձ թվում է, որ նա բացարձակ չի հոգնել։ Ես սկզբից ասացի, նրանք պետք է 10 ռաունդ մենամարտեն և պետք է կարողանան ճիշտ բախշեն իրենց ուժերը, և քանի որ փորձված պրոֆեսիոնալ մարզիկներ են, հետևաբար ռիթմը նորմալ է, և ինչպես տեսնում եք, չեն հոգնել, հանգիստ աշխատում են։ Գոր, ներքին մի ոգևորություն կա, ես այս պահին ճիշտ է մեր հայաստանցի մարզիկին եմ ոգևորում, ցանկությունս մեծ է նրա հաղթանակը տեսնելու, բայց խոստովանը, որ ինձ շատ դուր եկավ Վիաչեսլավ Անիսիմովի մարտը, տեսնում եք, բավական թեթև, անկաշկանդ, ազատ, հանգիստ, և համոզված եմ, որ բոլոր մարզասերներն էլ այդ օրը հաճույք ստացան այս մենամարտից, և պատահական չէ, որ այսօր մենք մարզասերների ուշադրությանն ենք ներկայացնում այս մարտը ամբողջությամբ, առանց մոնտաժի։ Դրա համար նրանք աշխատում են 10 ռաունդ աշխարհի չեմպիոնության տիտուլի համար։ Հետաքրքիր է, այս մենամարտի ավարտից հետո նոկդաուն, շատ դիպուկ դիմացած աչքերը կվարված, սպասեց և հակառակորդի փոքրիկ բացվեց և վարվածեց։ Կարծում եմ Գևոր Քելեշյանի
հաշվելուց հետո Անիսիմովը արդեն կարող է շարունակել մարտը։ Ճիշտ է, հարվածը շատ ուժեղ էր, բայց դա չազդեց Անիսիմովի վրա եւ նա նույն տեմպով շարունակում է իր մենամարտը։ Նայեք, նայում են ուշադիր, զննում են իրար մարզիկները։ Կարծես թե նոկդաունը հետ իրազեցություն չի թողել մարզիկի վրա ռուս։ Ես սպասում եմ հարմար պահի, լինի պահը լինի եւ անմիջապես ձերքի կամ ոտքի ուժեղ հարված։ Տեսակ, Արտակ Գյոլեցյանը, Արտակ Գյոլեցյանը նայում է աչքերին եւ ոտքի գեղեցիկ հարված է կատարում։ Ես կուզեի այս մենամարտ անցկացնող գլխավոր մրցավարի մասին 1-2 խոսք ասել, սա Գևոր Գյոլեշյանը, փորձառու մրցավարներից մեկն է ֆեդերացիայի, բազմաթիվ միջազգային եւ աշխարհի մրցումները նա անցկացրել է եւ գրեթե 90-95% բոլոր մրցումներից դրական օրը նկարողացել դուրս գա իր վարպետությամբ փորձառու մրցավարը։ Գոր, երկու խոսքով ես կուզենայի ինֆորմացիա ստանալ։ Կլինի մի օր, որ այստեղ եթե հասկացվի արկե աշխարհի հերթական առաջնությունը, հայ մարզասերը կտեսնի ոչ միայն ուժեղագույն ֆուլ կոնտակտ կարատեի ներկայացուցիչներին, այլ նաև հոլիվուդի աստղերին։ Այս մրցումներին կան մի քանի օկի, անգամ ամերիկյան թիմի մարզիկներից, բայց հաջորդ մրցումներին անպայման մենք հրավիրելու ենք, հրավիրել ենք առաջից կա պատրաստություն, նրանք անպայման ստեղ կլինեն։ Եվ պատրաստվում ենք հրավիրել անգամ Չակ Նորիսին, որ ներկա լինի Հայաստանում։ Հատկապես մեծ ոգևորություն առաջացրեց այստեղ համալիրում, երբ տատամի դուրս եկավ հանրաճանաչ Սթիվը, հիշում ես, երբ նա իր ոգևորությամբ խնդրեցի նրան, որ տատամի հրավիրի Ամերիկայի ներկայացուցիչներին, եւ նա այն նույն ոգևորությամբ, նույն ձայնով տատամի հրավիրվում, ասենք, վարազդատ Միրանյանը, այս բարսը երկար այդ կանչելով, դալիճում նստածները մի պա զգացին, թե գտնում են Միացյալ Նահանգներում պրոֆեսիոնալ մենամարտերը դիտում են Լաս Վեգասում։ Դա կրկնակի լիցք ու ոգևորություն է հաղորդում մարզասերներին, իհարկե, որտեղ սա, եթե համարում ենք պրոֆեսիոնալ մենամարտեր, ինչ որտեղ նաև պետք է շոու լինի։ Մենք պետք է կարողանանք այս մենամարտերը դարձնել շոու, որտեղ հանդիսական իսկ 4-5000 մարդ էր համալիրում նստած, հանդիսականը կարոտ է շոու դիտելու, ոչ թե կռիվս խփեն իրար, հարվածեն, վնասեն, վնասվածքներ ստանան, նաև պետք է լինի շոու, պետք է կարողանան մի պահ լիսկաթափել, ուրախանալ։ Իմ կարծիքով այս մրցումը որոշ հավասարվում է շոու մակարդակին, իհարկե մենք սա առաջինն ենք անցկացնում Հայաստանին, բայց Հայաստանում եւ հույսով ենք, որ այս մրցման հաջողությունից է կախված մնացած մրցումների ճակատագիրը, որ Հայաստանում պետք է անցկացվի։ Գոր, մենք միասին ենք սկսել ֆուլ կոնտակտ կարատեի մրցումները, ես հիշում եմ խուլ համլերի մշակույթի պալատում այդ նեղլիկ դալիճում, երբ անցկացրեցինք Հայաստանի առաջին առաջնությունը, մեզ թվում էր, որ դա արդեն առավելագույն սահմանն է մրցումների հետո, հաջորդ տարի անցկացրեց Դինամո մարզադալիճում, ավելի մեծ, ավելի ընդարձակ, ավելի մարդաշատ, ու համարեցինք, որ դա արդեն կայացել է, բայց ահա եւ նորը մարզամերգային համալիրը 4000-ից ավելի մարդ էր դալիճում հավաքված, եւ ես համոզված եմ, որ 4000-ն էլ մեծ բավականություն ստացան, եւ եթե մենք մայիսին կարողանանք այստեղ անցկացնել աշխարհի հերթական առաջնություն, այսինքն ինչքան գիտեմ, մարզիկները նաեւ ռևանշ են կատարում, նրանք հաջորդ տարի իրավունք ունեն, ասենք, այս մենամարտի հաղթող աշխարհի առաջնության, աշխարհի չեմպիոնի կոչման համար պայքարող մարզիկը իրավունք ունի ձեռնոց նետել եւ մարտահրավերի կանչել։ Պարտվող մարզիկին իրավունք է տրվում, որ նա ռևանշ պահանջել, դա մենք հետևենք մենամարտին եւ կնայենք, թե ով է հաղթում, եւ պարտվողը անպայման տալիս է ռևանշ, իսկ հաղթողը պետք է անպայման 2 անգամ հաղթի մենամարտը։ Այսինքն, եթե նա հաղթում է առաջինում, պարտվում է երկրորդում, նրան երրորդ պետք է 3-րդ անգամ հանդիպեն, եւ 3-րդ անգամը արդեն հանդիպումը որոշվում է արդեն վճռական, թե ով պետք է լինի քաշիտակ չեմպիոնը։ Այսինքն, այս պահին հաղթողը պարզապես կոչվում է աշխարհի չեմպիոն, աշխարհի չեմպիոն, այո, եւ այդ գոտին, որ ինքը ստանում է, նա իր գոտին չի, մինչեւ նա 2-րդ անգամ չհաղթի։ Հետաքրքիր է։ Տեսակ, Անիսիմովը քիչ առաջ ստացավ
ընդունեց ուժեղ հարված եւ անմիջապես ընդամենը 1-2 վարկյան հետո կարողացավ պատասխան կարող եմ ասել որ այս մենամարտը շատ հավասար հիմքերի վրա է ընթանում եւ երկու մարզիկներն էլ արված են որովհետեւ երկուսն էլ սպասում են որ դիմացին կկատարի ինչ որ մի սխալ որ հաջորդ մարզիկը օգտագործի սխալը եւ հասնի արդյունքի հետաքրքիր է տեսեք արդեն համարյա կարծես թե նոր է մարտը սկսել բայց արդեն 6 ռաունդ մենամարտը շատ գեղեցիկ մենամարտեսը գոր ես կուզենայի 1-2 խոսքել մենք նշենք այն կազմակերպիչներին այն հովանավորներին ովքեր աջակցեցին հավանաբար դու մոռացել էր այդ մասին եւ ես ստիպված եմ չէ ես չեմ մոռացել ուղղակի դու ավելի շուտ սկսեցիր այստեղ պետք է հիշատակել կրեդիտ Երևան բանկին այաքս ընկերությանը շանթ պահպաղակին իհարկե կոտայք գարեջրին ԱԿ-ի ապահովագրական գործակալությանը Միկա ապահովագրական գործակալությունը Միկա ապահովագրական գործակալությունը Այաքս ընկերությունը ես նշեցի Այաքսյան ու մի խոսքով մեկ անգամ եւս շնորհակալություն այն բոլոր կազմակերպիչներին այն բոլոր հովանավորներին ովքեր իրենց աջակցությունն էին բերել այս առաջնությանը եւ կարողացան օգնել որպեսի մրցաշարը կայանա եւ իհարկե նաեւ իմ շնորհակալական խոսքը պետք է ասեմ A1 Plus հեռուստաընկերությանը քանի որ մրցումները արդեն վաղուց ավարտվել են իսկ այս ամեն ինչ որ մենք դիտում ենք դա արդեն դարձել է պատմություն եւ հավանաբար այս ֆիլմը մեծ տարածում կգտնի ոչ միայն Երևանում Ռուսաստանում այլ նաեւ արտասահմանում իսկ գլխավոր կարելի ասել աջակիցը ֆուլ կոնտակտ կարատեի իհարկե Հայաստանի Հանրապետության նախագահի անվտանգության վարչությունն է նրա պետ Գրիգոր Սարգսյանը, որի անմիջական աջակցությամբ կարողացավ նաև մեծ աշխատանք կատարվել եւ միջոցառումը անցկացվել։ Այո, օգտվելով արդյոք կուզենամ շնորհակալություն հայտնեմ Գրիգորի Սարգսյանին, մեր պատվավոր նախագահին, որ ամեն ջանք չխնայեց այս մրցմանը համար եւ ամեն կերպ ամեն քայլ կատարվեց որ մրցումը իրականանա որովհետեւ դուք ինքներդ գիտեք նմանատիպ մրցում կազմակերպել Հայաստանում ինչ պրոբլեմատիկ եւ ինչ ծախսերի հետ է կախված ընդհանրապես պետք է շնորհակալություն հայտնել այն մարդկանց ովքեր այսօր կանգնած են սպորտի կողքին ովքեր այսօր թեկուզ մեկ լումա են տրամադրում հայ մարզիկների համար չէ որ նստելով դալի ջում նրանք դիտում են եւ այդ պահին կարծես թե մոռանում են ամեն ինչ եւ գործ եւ աշխատանք եւ ընտանիք մի խոսքով ապրում են այս պահով։ Այո, ես օրինակ խոսքի մեջ ավելացնեմ, որ այս մրցումներին ամերիկյան թիմը չէր ուզում մասնակցել Հայաստանում աշխարհարոցյան, որովհետեւ նրանց ասել էին, որ Հայաստան եթե գնաք, այնտեղ կռիվ է, ձեզ կսպանեն, գործ ունեք Հայաստան գնաք եւ մենք մեջ բանակցություններից հետո ահագին այստեղից անվտանգությունից թղթեր ենք ուղարկել, որ նմանատիպ բան չկա Հայաստանում, դա սուտ պարաժ է, որ Հայաստանը գեգեք, տեսեք եւ հասկանում եք, եւ սա արդեն մենք ցույց ենք տալի Հայաստանը աշխարհին, որ տեսեք կա Հայաստան եւ Հայաստանում մարդիկ գազան չեն, ստեղ չեն սպանում ոչ մեկին, վախենալ պետք չէ եւ արդեն մնացածը տեսեք պարզ երևում է արդեն։ Դիտենք մենամարտը, այժմ դադար է տատամիում, մարտը շարնակում է, Վիացեսլավ Անիսիմովը շարնակում են նույն ոգևորությամբ, նույն ուժով անցկացնել մենամարտը, կարծեմ 7-րդ ռաունդն է, եթե չեմ սխալվում, չվնասված է ստացել։ Չէ, ուղղակի ձեռնոցն է։ Ձերքի, այո, ձեռնոցն է, դուրս եկան։ Այո, ուշադիր նայեք, կամաց ցատկում են եւ կտրուկ անցնում են հակագրոհի։ Շահդիր հետևենք, մենակ նայք ուշադիր զննում։ Առաջի ռաունդից միջև 7-րդ ռաունդը մարզիկները անցկացրեցին նույն տեմպով, չի երևում որ վերջի ռաունդերն են։ Ախր 8-րդ ռաունդն է, այո։ Հետևենք 8-րդ ռաունդին։ Անիսիմովը փորձում է գիտակցում է որ բավականին միավորների պակաս ունի, պետք է վերականգնել թեկուզ կորցրածը, բայց չմոռանանք, որ դիմացը կանգնած է փորձառու եւս մեկ մարզիչ Արտակ Գյոլեցյանը, գյումրեցի այս մարզիկը շատ վստահ անցկացնում է մենամարտը, հանգիստ, առանց շտապելու։ Եվ պետք է շտապել, քանի որ ինչպես ասում են, ժամանակն այս պահին աշխատում է նրա օգտին։
տեսնում եք, բայց պետք է որ գեղեցիկ մենամարտ ցույց տա այստեղ։ Այո։ Ի տարբերություն մնացած ձևերին, եթե պրոֆեսիոնալ լիգայում մարզիկը հաղթում է եւ աշխատում է ժամանակի վրա, որ ժամանակը շուտ վերջանա, բնականաբար արդեն նա հիասթափություն է ապրեստում իր հանդիսատեսներին եւ հաջորդ մենամարտում արդեն մարդիկ չեն ուզի իրան տեսնել։ Եվ ինքը կզրկվի արդեն իր վերերից հետագա։ Պրոֆեսիոնալը տարբերվում է։ Ինչ ես կարծում, այս առաջնությունը ծառայեց իր նպատակին։ Կասեի այո, ծառայեց եւ տվեց իր դրական կողմերը։ Շատ կարեւոր էր այս միջոցառումը, եւ այս միջոցառումից շատ բաներ կախված միջազգային ֆեդերացիայի հետագա գործունեության մասին։ Ինչ թվում է մնացած ժամանակը ինքը արդեն ցույց կտա, թե հետս հետև ինչպիսի մրցումներ կազմակերպվի, եւ արդեն կամաց-կամաց Հայաստանը կդառնա կենտրոն, եւ աշխարհի ամենաուժեղագույն մարզիկները արդեն տարվա մեջ մի քանի անգամ իրենց ուժերը կչափեն հենց Հայաստանում։ Եթե չեմ սխալվում, արդեն բազմաթիվ հայտեր կան մյուս տարի Երևանում անցկացվող, իհարկե եթե անցկացվի Երևանում, դա ես չեմ կասկածում, որ Երևանում կանցկացվի արդեն սիրողական մենամարտեր, պրոֆեսիոնալ մենամարտեր աշխարհի առաջնության։ Արդեն 9-րդ ռաունդն է, այո, մենք ունենք մոտ 80 երկիր, որ գրանցված են միջազգային ֆեդերացիայում, պետք է արդեն լինի այստեղ կոնֆերանս բոլոր երկրների ֆեդերացիաների նախագահների ներկայությամբ, պետք է արդեն պատրաստվի 4 տարվա գրաֆիկ մրցումների, թե երեխաների, թե մեծահասակների, եւ թե Եվրոպա, թե SNG, թե աշխարհ, եւ պետք է բացի դրանից լինի պրոֆեսիոնալ մրցումներ, որը պետք է լինի տարվա մեջ 3 անգամ։ Որից մեկը պարտադիր Երևանում։ Որից մեկը, ես դա իմ ցանկությունն է, որից անպայման մեկը անպայման լինի Երևանում ամեն տարի։ Գոր, այստեղ Երևանում մարզասերը մեկ անգամ գոնե հնարություն կունենա դիտելու կամ լսելու հանրաճանաչ կինոդերասան Չակ Նորիսին։ Ինչ ես կարծում, նա հավանաբար այս տեսա ֆիլմը պատրաստելուց հետո մեկ օրինակ նրան անպայման կտրամադրեն, եւ համոզված է, որ նա անամբեր սպասում է այս մրցումների վերջնական պատասխանատեսները։ Գևոր Քելեշյանը գրանցում է հերթական նոկդաունը, Արտակ Գյոլեցյանը վստահ է տատամիում իրեն զգում, վստահ եւ համոզված իր հաղթանակին։ Ինչ վերաբերվում է Չակ Նորիսին, ես ասեմ, որ ամռանը պետք է մասնակցեմ այդտեղ UFAF-ի սեմինար դասերին, եւ անպայման պետք է փորձենք, որ հաջորդ մրցումների ժամանակ անպայման այս մեծ վարպետ Չակ Նորիսին հրավիրել Հայաստան, ծանոթացնել Հայաստանի հետ, հայ ազգի հետ, եւ այստեղ աշխարհարացյանը, որ անպայման լինի նա ներկա։ Այո, բժշկական հերթական օգնությունը Վիացեսլավ Անիսիմովին են մատուցում բժիշկները, որից վնասվածք։ Ֆուլ կոնտակտ արդեն գեղեցիկ է նաեւ այս պահերով։ Պահը գեղեցիկ է, իհարկե հարված է այնքան դիպուկ եւ ուժգին էր, որ մրցավարը դադարեցնում է մարտը, եւ ի տարբերություն սիրողականների այստեղ նայում եք գլխի պաշտպանիչ չկա։ Իսկ սիրողական ձևերում նախ մենամարտը ընթանում է 3 րոպե եւ ամբողջը պաշտպանիչներով է։ Այսինքն կրծքին անպայման, եւ այստեղ տարբերությունը գիտեք որ նոր բոլոր սպորտսմենները չեն, մարզիկները չեն, որ ուզում են պրոֆեսիոնալ լիգայում աշխատել։ Դա ասենք 100 մարզիկից 1-2-ը որ մտնում են պրոֆեսիոնալ լիգա։ Եվս մեկ հարց եմ ուզում քեզ տալ, Գոր։ Պրոֆեսիոնալ մենամարտում աշխարհի չեմպիոնի կոչման համար են պայքարում մարզիկները։ Սովորաբար մենք գիտենք, որ այսպիսի մենամարտերի ժամանակ, պրոֆեսիոնալ մենամարտերի, մարզիկները ստանում են մեծ հոնորարներ։ Ինչ էր նախատեսել ֆեդերացիան, միջազգային ֆեդերացիան հաղթողի համար։ Նախ ներողություն, երկրորդ նոկդաունը գրանցվեց, հավանաբար այս ռաունդը կդադարեցվի։ Այս ռաունդը վերջացած Արտակի։ Սա 9-րդ ռաունդն է, վերջացավ Արտակի օկտին։ Եվ 10-րդ ռաունդում արդեն ռուս մարզիկին տրվում է մենակ մեկ հնարավորություն, որ նա պետք է անպայման խաղը վերջացնի նոկաուտով, եթե նոկաուտով չվերջացնի, արդեն նա կտարվի։ Շարունակենք մեր թեման։
Ամրոմ պրոֆեսիոնալ լիգայի նպատակն ու գաղափարը նա է, որ մարզիկները իրենք իրանցով կարողանան աշխատեն դրա։ Այսինքն այստեղ աշխատում են մարզիկները գումարի համար։ Նրանք ստանում են խոշոր մրցանակներ դրամական։ Հավանաբար կգա հատեսակ ևս մակդաունը։ Շատ վստահ է Արտակ Գյուլեցյան իրենց գում, վստահ իր ուժերի և գիտի, որ անպայման կհաղթի։ Մրցավարը կարծես թե դադարեց նմարդ է և Արտակ Գյուլեցյանը, այո, արդեն իրեն զգում է չեմպիոնի դերում, բայց կարծես թե ռուս մարզիկը Անիսիմովը ցանկանում է շարունակել մարտը։ Այո, մարտը դեռ չի ավարտվել, շարունակվում է, դեռ կա ժամանակ և ունի հնարավորություն ռուս մարզիկը դեռ արդյունքի հասնելու։ Նա նետվում է գրոհի։ Շատ եղեցիկ մենամարտ էր, կարելի ասել։ Ինձ թվում է պետք է շնորհակալություն հայտնել երկու մարզիկին են, նրանք երկուսն էլ անցկացրեցին գեղեցիկ մենամարտ։ Մարզասերը գոհ է, համոզված եմ, գոհ է և կարողացավ ճիշտ պատկերացնել, թե ինչ է նշանակում ֆուլ կոնտակտ կարատեն։ Այո, այո։ Նորից վնասվածք, նորից բուժօգնություն դուժած մարզիկին։ Արտակ Գյոլեցյան անամփեր սպասում է մարտի ավարտին, անամփեր, որովհետև քիչ հետո նա կարծում եմ կհռչակվի աշխարհի չեմպիոն, առաջին հայ մարզիկը, որը կարժանանա այս պատվավոր պրոֆեսիոնալ առաջի աշխարհի չեմպիոնը, այս պատվավոր կոչմանը։ Հիշեցնեմ, որ մենք այստեղ պետք է դիտենք ևս մեկ մենամարտ աշխարհի չեմպիոնի կոչման համար, կհանդիպեն Արտակ Կարապետյանը և Լեոնիդ Սերգեյինը, Ուկրաինա։ Ահա և մարտը ավարտվել է, մրցավարը բարձրացնում է Արտակ Գյոլեցյանի ձեռքը, նա աշխարհի պրոֆեսիոնալ չեմպիոն է։ Մեր բանկային հավաքածուն